Մենք տեսնում ենք նաև, որ կա դեգրադացիա նաև հոգևոր ոլորտում, եւ հոգևոր ոլորտ ասելով մենք տեսնում ենք նաև, որ եկեղեցին ի հակառակ իր պատմական կոչմանը հիմա շնորհիվ մի քանի ղեկավարների ինքը իրեն դուրս է դրել ժողովրդի մասին հոգալու ֆունկցիայից եւ պետության կորցանման պարագայում ուղղակի կարավորական դեր է ստանձնել։ Մենք իհարկե շատերս, ովքեր մասնագետներ են եւ ոչ միայն մասնագետները, շատ լավ գիտենք, հասկանում ենք, տեղյակ ենք, որ խորհրդային շրջանից ի վեր եկեղեցական ղեկավարության մեծամասնությունը հավաքագրված են եղել խորհրդային KGB-ի կողմից, հետո դա փոխանցվել է բնականաբար ռուսական հատուկ ծառայություններին, եւ հասկանալի է, որ այսօր այդ մարդիկ եկեղեցում իշխանության են, Էջմիածնի կաթողիկոսությունում իշխանության են։ Մեզ երբեմն մեղադրում են եկեղեցու դեմ հարցակում գործելու մեջ, բայց մենք եկեղեցու դեմ երբեք չենք հարցակում գործում։ Եկեղեցին սուրբ եւ կարեւոր հաստատություն է։ Մենք փորձում ենք ցույց տալ այն արատները, որոնք կան եկեղեցում։ Ես դու քանի որ Արցախի ամենակարևոր դեմքերից եք եղել առաջին պատերազմում, ես ուզում եմ մենք անդրադառնանք նաեւ Արցախի հոգեվոր վիճակին, որտեղ կարծես թե երբևէ մենք չենք զգացել Արցախում հոգևոր իշխանության ազգաննպաստ, ազգանվեր գից։ Նաև տեսանք, որ պատերազմից անմիջապես հետո Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը, որ Արցախի թեմի առաջնորդն էր, բնականաբար իր ցանկությամբ դուրս եկավ իր պաշտոնից, կարծես Արցախը հանձնեցին, ուրեմն արդեն էլ բան չկար անելու, ձեռքերը լված, եւ հիմա անընդհատ Միացյալ Նահանգներում է եւ Լոս Անջելեսում է եւ դրամահավաքներ է անում, իբրև թե ինչ-որ ծրագրերի համար, ես դրանց հանդեպ ճիշտ ասած շատ մեծ կասկածներ ունեմ բացական առումով, բայց դուք ինչ կարող եք ասել ընդհանրապես այս ամբողջ իրավիճակի վերաբերյալ, որտեղ սա շատ կարեւոր հարց է, քաղաքական ղեկավարություն չկա, հոգեվոր ղեկավարություն էլ չկա հիմա աստեյության։ Շատ լավ, ուրեմն ինչպես որ իմ խոսքի սկիզբում ասեցի, որ դեղինացած այս արհավիրքից հետո, աղետից հետո 44 օրյա մենք չենք կարող այսուհետ իրեր իրենց անով չկոչել։ Եվ այդ պատճառով ես ծանրացա ազգային անվտանգության ծառայողների թերակատարում, ինչպիսին է եղել նախորդ 30 տարիներին եւ ինչպիսի հանցավոր գործունեությամբ են նրանք իմ կարծիքով զբաղված են եղել հայ ժողովրդի նկատմամբ։ Բարձր որ այդ կորձակալական ցանցում գարգարուն թեմքերից մեկը եղել է Բարքև Սրբազանը, Սրբազան ճագերտների մեջ։ Ես ուրեմն 89 թվականին, եթե չեմ սխալվում, նա կորձուղվել է Արցախ որպես թեմի առաջնորդ, շատ հետաքրքրական է, չէ՞, 89 թվականին, ոչ 86-ին, հենց Արցախյան շարժումը սկսելուց անմիջապես հետո։ Հետո, այսինքն բարձր, որ Մոսկվայի համար բարձր, որ պատերազմը նախապատրաստվում է, Արցախյան պատերազմ դեղի է ունենալու, եւ ի սկզբանե նա իր կադրերը դարբե կարևորագույն դեղերում դեղավորելով էր զբաղված։ Ավելին, ես համոզված եմ, որ քիչ առաջ իմ նշած ոչրակորձությունները, որ դեղի են ունեցել պատերազմի ժամանակ հրամանատարները որդիգունքից խփվել են, այդ բոլորի մեջ իր մեղսակցությունը իմ կարծիքով նաև Բարքև Սրբազանը ունի։ Նա Արցախում, եթե երկու կամ երեք հոգի ամեն ինչ գիտեին, եթե երկուսից երեքից մեկը ինքն էր, և ինքը ոչ միայն դեղյակ է եղել և չի կանխել, ես վստահ եմ, որ նույնիսկ դարբեր հարցերում նույնիսկ օգնողի թերում ա եղել այդ հատուկ օպերացիաները հեզասահ ընթանալու նպատակով։ Այսինքն, սիրելի ժողովուրդ, մենք կորձ ունենք ընդգծված հանցակործների հետ, որոնք 30 տարի ամեն ձևով խոչընդոտել են մեր պետականաստեղծ աշխատանքը, և այս մասին, եթե մենք խոսում ենք 10 տարի առաջ, 15 տարի առաջ, ես բայկարի մեջ եղել եմ, հա, Սատարաբաց շարժման նախաձեռնություն, ազդագրված տարածքների պաշտպանության նախաձեռնություն, այդ ժամանակ մենք մեր ժողովրդին գոչ էինք ուղում, ասելով, որ սիրելի ժողովուրդ, առաջնահերթ ներդրումը Սփյուռքի պետք է Հայաստանում լինի քաղաքական ներդրում, սա պետություն չի, եւ այլն, չենք ընկալվում, ժողովուրդը չեր ընկալում մեզ։ Բայց կարծում եմ, որ դեղի ունեցած աղետից հետո որոշ չափով մեր խոսքը դեղ հասնելու, և այդ պատճառով է, որ այսօր ես այսպես բաղադրիչ բաց եմ խոսում։ Այսինքն,
Այս օրերին բարգև սրբազանների նմաններին ոչ միայն բեկչե նրանց որևէ խոսքին անսալ լսել, օգնել, այլ նույնիսկ այնպես պետք է անել, որ այդ մարդիկ հայկական կյանքին ներս առհասարակ արենայում չերևան։ Ինչպես կարելի է ամենից հետո դագավին Միացյալ Նահանգներու մեր հայությունը այդ իբադիվ այդ հանցակործ, իմ կարծիքով հանցակործ մարդու միջոցառումներ են կազմակերպում, նրա խոսքն են լսում, նա ինչ-որ տրամահավաքներ է կազմակերպում, այդ տրամահավաքները դարիներ արել են, տեսանք ինչ եղավ։ Այդ տրամահավաքները արդյունքում տեսանք, որ դուլչը դվին բանակը ստեղծենք։ Տրամահավաքները արդյունքում տեսանք, որ 94 թվականից սկսյալ չթողեցին պաշտպանական համագարկը, պաշտպանական գծով հանդերձ անարիք վիճակում բերվի, չթողեցին։ Այնպես չէ, որ Արցախում չեն ունեցել սպաներ 90-ականների վերջ, 2000-ականների ընթացքում, որոնք չեն իմացել ինչ պետք է արվի։ Շատ ավել իմացել են, բայց թույլ չեն դվել։ Եվ թույլ չդվողների համագարկի գարգարուն ներկայացուցիչ ես կասեի, Զորի Բալայանից հետո, Բարքև Սրբազանն է։ Եվ դագավին այս մարդուն փորձում են ընդ պատվել եւ իր խոսքերը լսել։ Իմջելս դեկտեմբերի 9-ին ինչ որ դրամահավաք է դարձյալ իր կողմից եւ ինքը որքան ես եմ տեղյակ, չեմ ուզում պնդել, բայց որքան ես եմ տեղյակ, ներկայացնում է, որ իբրև թե եթե չեմ սխալվում, տների շինարարության Արցախում ինչ որ անօթաչուների եւ այլն եւ այլն, բայց ասեմ նաեւ որ շատերը նույն եկեղեցու ներսում կարծիք են հայտնում, որ դրանք մասնավոր բաներ են, այսինքն ծրագրեր չկան իրականում, ասում են ոմանք, եւ որ իբրև թե դա մասնավոր իր բաներն են։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Պարքև Սրբազանը իմիջայլոց պատերազմից հետո ըստեյության մեկ բառ դատապարտող, դավաճանության մասին խոսող, Ռուսաստանի դավաճանական դերի մասին խոսող, Հայաստանը կործանելու մասին խոսող որևէ բառ եւ արտահայտություն չի արել։ Հանգիստ դուրս է եկել այդ պաշտոնից եւ տարվակեսը անցկացնում է Միացյալ Նահանգներում։ Ես հա շարունակենք, այո, շարունակենք այս կարևորագույն թեման, եւ ես հիշեցի 92-94 թվականները։ Դուք քիչ առաջ խոսեցիք հոգեվոր մեր, հա, հոգեվոր իմաստով եւս որ ճգնաժամի մեջ ենք, որպես ազգ, որպես ժողովուրդ, հասկանալի է, որ այդպես է։ Նաեւ այդ հոգեվոր հարթությունում բղձություն կորձելու պատճառով է նաև, որ մենք այսպիսի ճակատագրի ենթարկվեցինք։ Նույն Բարքև Սրբազանը բոլորը գիտեն, ովքեր որ մոտիկից շփվել են նրա հետ, թե ինչպիսի կենցաղավարությամբ է զբաղված եղել, նա ընդհանրապես կապ չունի հոգևոր մարդու հետ, հա, ընդհանրապես կապ չունի, նա նյութաբաշտ, կնամոլ, եւ այլ ինչ թուլություններ կամ մարդկային, այդ մարդը փորձել է չվայտ կյանքով ապրել Արցախում, այդ այսպես ասած քահի վրա նստած, վստահ եմ այնտեղ բազմաթիվ արցախապնակ հայ մարդիկ եւ դղամարդիկ եւ կանայք կհաստատեն այս իմ խոսքը, թե ինչու ինչ բիղց կյանքով է նա զբաղված եղել այնտեղ։ Եվ այսպես, երբ որ դու չարաշահում ես եւ այս բղձում ես, հա, Աստծո անունը, հա, Աստծո անունից խոսում, Աստծո անունից են խոսում այդ մարդիկ։ Եւ այսպես է լինում։ Եվ կերպարներ են ստեղծվել։ Ես ուզում եմ ասել, բադիժը այսպես է լինում։ Նաեւ այստեղ բոլորս ենք բաժված, որտեղ հանդուրժել ենք մենք այս մարդկանց։ Այս ինչի մասին ես որ խոսում, բոլորը Արցախում գիտեն այդ մասին, որ բիղձ է այդ մարդը։ Նա հոգեվորական չի, բայց հանդուրժել են։ Դրա համար բաժվել ենք։ Ես ուզում եմ հիշել Շելքի ճարաճ Զորի Բալայանի անունը հիշեցինք, հիշեցի 92-94 թվականներին մեր զորամասը Շուշիում է դեղակայված եղել, եւ ես ագամայից հիշեցի, որ այս երկու գարգարուն թեմքերը որևէ մեկը ոչ մի անգամ մեր զորամաս չեն այցելել։ Նրանք բարբերաբար Արցախում բոլոր զորամասեր լինում էին, բացի մեր զորամասից։ Այսինքն մենք հավանաբար, քանի որ մեր զորամասը նաև սպիրկահայերից ձևավորված զորամասեր, քանի որ նրա հրամանատարությունը հլու հնազանդ իրենց շունը չէր, այսպես ասած հավանաբար, օդար մարմին էինք։ Ես ասենք 91 թվականից, որ Արցախ մտել եմ առաջի անգամ, այնտեղ ինձ թիմավորել է ԱԱԶ-ի, այսինքն մի սպա, որ հետո ԱԱԶ-ի հետ նշանակվեց այդ պատերազմի դարիներին, այսինքն
Araçı orvanız du zgumu haskanum es vor et martik, asink AZ ashxadagisnere kez tidargum en anbayman odar yergri mi ayl odar yergri korzagal, ya irenk et sovedi tbrosn en ants. Es hamarelin Libanani gortsaka. Şe inch vor inch ases kasen, inch ases kasen. Այսպեսի դհաս քարագուսի վիճակում են գտնված եղել այդ մարդիկ, նույն Բալայանները եւ նույն Բարքևները չփաստորեն չեն կարողացել իրենց մեջ ունեցած մաղցը, այսպեսած մեր նման մարդկանց նկատմամբ թաքցնել եւ թեգուզ իրենք հայտնի տերասաններ են, թեգուզ այդ տերասանը չունանային այցելեն։ Ասած այն է, որ նույնիսկ դա իրենք ցույց են տվել հրաբարագավ, հրաբարագավ ցույց են տվել, որ մենք օդար մարմին ենք։ Այնտեղ ասեմ ցեզ նաև, որ բարբերաբար պատերազմի ժամանակ փորձեր են եղել, որ մենք չլինենք այնտեղ, 92-94-ի մասին հետ պատերազմից հետո փորձել են այդպես լինի եւ այլն, այսինքն այն խումբերը, այն համախումբը հայ մարդկանց, որոնք պոտենցիալ չեն տարգվող են, այդ ամեն ինչ արել են եւ բաճարներից մեկը ներն է հավանաբար դա, որ ես 2 տարի ստիպած եմ եղել 95-96 թվականներին սպիրկում մնալու, գնացել եմ ու հետ չեմ կարողացել վերադառնալ, հայտնի ճաշնակության հարազանքները, որը սկսել էին եւ այլն, այդ հա Դերբեդոսյանի կողմից եւ էլի նույն նպատակով էր, այսինքն եթե ես չբացակայեի Հայաստանից եւ բազմաթիվ հրամանատարներ կային մեր գումարտակում արդեն հայտնի դարձած, որոնք ունեին իրենք իրենց շրջաններում հեղինակություն, եւ այդ հեղինակության շնորհիվ մենք կարող այդ ժամանակ կարող էինք ճաշնակության ղեկավարությունը ամբողջությամբ մեզ մոռանել, պատկերացրեք, եւ ճաշնակության այդ ժամանակվա ճաշնակությունը դնել իր ճիշտ հունիմը ի արակելության մեջ, այդպեսի պոտենցիալ մենք ունենք, եւ դա էր պատճառը, որ 94-ի դեկտեմբերին այն ինչ տեղ ունեցավ ճաշնակության նկատմամբ, գլխավոր նպատակ եղել է զսպել, թույլ չտալ, որ հանգարց ճաշնակությունը մեջից կարողանա առողջանալ։ Եվ այդ առողջացան process-ը այդ պատերազմի մասնակից դղաներն էին արդեն, որոնք զինատաթարից հետո վերադառնում էին դուն, որոնք քաղաքական եղանակ էին ստեղծելու թիգունքում, որին թույլ չդրվեց այդպիսի գոշտ միջամտությունների պատճառով։ Եվ արդյունքում դուք դուրս եկաք ճաշնակությունից, բայց ճաշնակության ազգային արմատներում սկզբում գտնվող գաղափարախոսությունը ըստ էության պահեցիք, զարգացրեցիք եւ նոր քաղաքական ուժի ստեղծման մասնակիցը դարձաք։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։